Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, իսկապես իմ գործընկերները շատ իրավասիորեն նշում են եւ խմբակցության հանդիպումը, պարոն Գալստյան եւ այսօրվա հարցու պատասխանը բավականին կառուցողական տպավորություն է թողել եւ դրանով իսկ ուրեմն նաեւ պայմանավորված կլինի հետագան, չնայած փակ գաղտնի քվեարկությունը, բայց արդեն պարզ է, որ դուք թողել եք կառուցողական տպավորություն, նորովի եք նայում, մեկ, երկրորդը հավասարակշիռեք, երրորդը կենտրոնական բանկի անկախությունը արդեն հետագայում կերևա, թե դուք ոնց եք ապավելու, որովհետև Հայաստան ԵՄ-ը առնվազն այդ ՍԵՊԱ-ի պայմանագրում, այդ հարցադրումը գիտեք, դա եւ ատոմակայանի տնտեսական այդ բլոկը, այդ երկու հարցադրումն է։ Հիմա անցնենք առաջ, օգտագործեմ իմ ժամանակը, խոսենք մի քիչ չափելի։ Ուրեմն ինչ ունենք, ունենք 5.5 տրիլիոն համախառ ներքին արդյունք եւ 3.5 տրիլիոն վարկեր եւ մոտավորապես 3.1-2 տրիլիոն ավանդներ։ Եթե պատկերացնենք, որ եթե հետ գնանք մի 10-15 տարի առաջ, հնա վարկեր հարաբերակցությունը շատ քիչ էր, սա նշանակում է, որ բանկային համակարգը տնտեսության ձևավորման արդյունքում սկսել է խաղալ վճռական նշանակություն։ Հա, մեկ եւ երկրորդ, դա նշանակում է, որ թափանցիկությունը որոշ չափով աճել է, այդքանով, որտեղ այն ժամանակ ավելի սեփական գումարներն էին, ուրեմն մտնում շրջանառության մեջ, միգուցե ստվերներ շատ եւ այլ եւ այլ։ Սա երկրորդ հարցադրում։ Ինչի համար? Սա նշանակում է, բանկային համակարգը գեներացնում է կյանքի ռիթմը, ասինքն դա նշանակում է, որ ոչ բանկային համակարգով շրջանառությունը շատ ավելի քիչ տեսակարար կշիռում։ Հիմա 560,000 սպառողական վարկեր եւ 1,650,000 վարկեր։ Հիմա ես այդ հարցը տվեցի ձեզ, մի քիչ պետք է հասկանանք, թե դրանք կենթանի մարդիկ են, մեր հայրենակիցներն են, եթե այս ճգնաժամով պայմանավորված իրանց եկամուտները քիչ են լինելու կամ չեն լինելու, այդ վարկերի ճակատագիրը սպառողական ո՞նց է լինելու, որտեղ այդ վարկերը չեն վերցել, որ բիզնես անեն, վարկերը վերցել են, որ ապրեն, դեղ գնեն, ուսման վարձ վճարեն, չգիտեմ, սնունդ առնեն, հագուս եւ այլը, ո՞նց է լինելու։ Սրա պատասխանը ես կխնդրեի, որ կարճ կոնցեպտուալ դուք ասեք, թե սպառողական վարկերի հետ մենք ինչ ճանապարհ ենք կտրել, ինչ ենք անելու։ Սա մեկ։ Երկրորդը, ես ձեզ հարցրեցի, թե մենք ունենք հետարքիր մի դիլեմա առաջացավ, դուք ասեցիք, որ սպրեդը իջել է, ասինքն ավանդ վարկ հարաբերակցությունը իջել է, որտեղ մրցակցությունը մեծացել է խոշորացման հաշվին, ընդհանրապես պետք է հակառակը լինի, ասինքն ինչքան կենտրոնացումը մեծանում է որևէ շուկայում, այնքան թուլանում է մրցակցությունը, ստեղ մի ձևի անհասկանալի է, թե ես ոնց է կատարվել, եւ եթե տենց է գնում, ես կարծում եմ, որ էլի խոշորացնենք, եթե մենք այդ սպրեդը քչանում, վերեք այդ բանկերը էլի խոշորացնենք, Հայաստանի տնտեսությունը այնքան մեծ չի, որ 17 բանկ սպասարկի, կարող ենք մենք ավելի խստացնենք, հիվանդ ակտիվները իջացնենք, չեմ ասում դա վարչական ձևով, տարբեր տեսակետներ կարող ալնի, 5 միլիարդը 30 միլիարդ սարքելու, ես այնքան էլ կոմ չէի, բայց դա կոշտ գործիք էր, որ մենք դիմակայենք, ասինքն մենք գնացինք ոչ ստանդարտ ճանապարհով, այդ ռեպոնները, նորմատիվները բարձրացնելով, որը միջև հիմա մնացել է շատ քիչ հա թուլացել։ Հիմա այս ճանապարհով եւ ես հարց եմ տալի, հաջորդ հարցը, բայց մի քանի տարվա ընթացքում հեչ չի եղել, որ այդ շահութաբեր բիզնեսը, որ բանկային գործնեությունն է, դիմեն։ Հայաստանում կան, չէ՞, մեծ փողատերերի, բայց չի եղել, որ դիմեն, ասեմ, բերես շահութաբեր ոլորտն էլ մտնենք այդ բիզնեսով, պարզվա, որ ոչ, կարող է, այդ միջև դիմելը պետք է ճշտեին ինչ-որ միտեղ, նոր դիմեին, թե չդիմեին, իհարկե դոյի պոսլի ռեժիմով եմ ասում, դոյի պոսլի, ասինքն եթե տենց է, որ պետք է ճշտեն, որտեղ բանկային գործնեությունը այն է, որ ինքը համ լեգալացնում է ֆինանսական հոսքերը, շատ լավ գործիք է, որ բանկերի միջոցով ցանկացածման լեգալիզացվի եւ որևէ հարցականներ չմնա, եւ երկրորդ, դա մի կողմից է վատ է, որ չեն դիմում, որ բանկային գործնեությամբ զբաղվեն, այս քնթրեի դա էլ ասենք, թե դա իր դիլեմա է, որտեղ թվում է, թե ակնհայտ ճշմարտություններ են, որ չի քննարկվել, բայց կարող է դաշտը այդքան ազատական չի, որ գան, կարող է հանկարծեն գումարները, որ պետք է բանկ բացեին, դրա հարցը հələ լուծված չի, թե տեղեր ռեժիմներ կան, ասինքն սա կարող է հենց մի քիչ վախացնի, որովհետև կարող է հենց ասացնում, որ Հայաստանում ներդրումներ անելը մի քիչ վախենալու է, եւ դրա համար, հենց դրա համար ես ուզում եմ նշեմ, որ երեկ ասել եմ, այսօր էլ եմ նշում, որ պետական վիճակագրական կոմիտեն երեկ հրապարակեց տվյալները եւ հաջորդ դիլեմանա գալի, որ մի կողմից մենք կարող ենք տնտեսական հեղափոխություն, մյուս կողմից ներդրումները օտարերկրյա երկու անգամ իջնում է։ Ո՞նց կարող է այդպես բանը լինի։
Դա էս շատ կարևոր հարց է, որ դու տնտեսական հեղափոխություն ես անում, օտարերկրյա ներդրումների ներհոսքը ուղի 2 անգամ կամ 45%-ով իջնում է։ Որ նա խնդիրը, կենտրոնական բանկի անալիզիկ բաժնը շատ ուժեղ է։ Այդ խնդրի այդ հարցի պատասխանը տակ, այսինքն բանը ներհոսք եւ արտահոսքի տարբերությունը, ես իհարկե ունեմ դրա պատասխանները, եւ երբ որ ես վիճակագրական պետական կոմիտեի նախագահին մի քանի օր առաջ նամակ գրեցի, միան նաեւ գրեցի կենտրոնական բանկի նախագահին, հələ որ չեմ ստացել, որովհետեւ տեսեք ինչ ա ստացվում, շատ տարօրինակ մի բան ա ստացվում, որ Արտասամանյան ինվեստորը կվերցնի մեր պաշտոնական վիճակագրությունը, կնայի որ 19 թվականի ապրիլի 5-ին, տենց այդ հրապարակման տար, ինքը 115 միլիարդ է կազմել այդ թիվը 18 թվի համար, այդ տարբերությունը, այսինքն 254 միլիոն դոլար։ Մեկ էլ այս տարի այդ նույն թիվը կազմել է 74.9 միլիարդ դրամ, 27 միլիարդով իջել է։ Ոնց հասկանանք, սա պետական վիճակագրությունն է վերջնաշվում, սա լուրջ բան է, և այդ հարցը ուղղորդեց վիճակագրական կոմիտեն դեպի կենտրոնական բանկ, որ խնդիրը կայացել է նրանում, ուշադրություն, խոշորագույն այն ընկերությունները, ովքեր Հայաստանում բիզնես են անում եւ համակարգաստեղծ են, օրինակ էներգետիկան, բայց ոչ միայն, օրինակ լեռնահանքայինը, դրանց հիմնադիրները հաշվեգրել են ներդրումներ, այսինքն մի հատ հաշվեգրել են 18 թվի համար, փետրվարի դրությամբ, ուրեմն Պեկին եւ վիճակագրության աչոտ են տվել, հետո ընթացքում դրանից հետո բաժնետերերի խորհուրդը որոշում է կասել, գումարները Հայաստանից անմիջապես հանի դուրս։ Օրինակ, գազը մենք պարտով ենք բերում, ինքը դուստը ձեռնարկությունն է ռուսական գազ, պարտով բերում, այդ պարտը հետ է տանում, թվում է թե ներդրում կա, բայց ոչ մի ներդրում էլ չկա։ Այս հարցերը մենք պետք է լուծենք, սենց անընդհատ օդում կախել եւ ներդրումների քաղաքականությունը գրել, այսպես փռել ասֆալտին ինչ-որ ձևով եւ դրա ռեակցիաներ չտալ, դա լավ բան չի, որովհետեւ այդ ՀԴՄ-ներ խփելը ստվերային տնտեսություն իր սահմանը ունի, դա վերջանալու է, դրանից հետո պետք է նոր ճանապարհով գնանք, եւ քանի որ մենք համավարակից հետո ենթադրում ենք, որ պետք է նոր աշխարհում լինենք, մեր մտածելակերպը, մեր վարքագիծը, ես չեմ խորշում, մի անգամ էլ ասեմ, քանիսենք բոլորը, կլինի պատգամավոր, նախարար, մեր քաղաքացիները բոլորը մտածում տանը, ինչ ա լինելու, ինչ են կորցնում, ինչ ենք շահում, ինչ ա լինելու մեր հետ, մեր երեխաների հետ, մեր ընտանիքների հետ, բայց բոլորս միակարծիք ենք։ Այս վերջի օրերին ես հետաքրքիր լավ բան եմ զգում, ոնց որ թե ինչ որ հաղթահարել ենք հիմնականում, արդեն այդ նույնիսկ դիմակներին ա քիչ, դա լավ ավատա, չգիտեմ, ձեռնոցներին ա քիչ, մյուս բաներին ա քիչ, դա նշանակում ա մի քիչ, ասել ենք, գնանք այս ճանապարհով, ես կողմնակից եմ, որ մենք բաց ենք, շատ թուլացնենք այդ աշխատատեղերը ստեղծենք, խիստ պատասխանատվություն գործատուների նկատմամբ։ Եվ մեկ էլ մի բան այսօր լսեցի, ուրեմն շատ հետաքրքիր մի հիմնարկի ղեկավարի անունը չեմ ասում, կարծիք, շատ հետաքրքիր բան ասեց, երևի անընդհատ օրենսդրական նախաձեռնությունների միտք առաջանում, ակացը գործատու, որ ուզում է օգնություն տա իր աշխատողին, ասենք ինչ-որ Աստված չանի, բայց հեռու մարդ համահասել ընտանիքում դժբախտություն արել, թե օգնություն տա։ Պարզվում է, որ այդ հիմնարկի շրջանառության 0.25%-ից ավել իրավունք չունի։ Բայց այն ինչ որ տալիս է, եւ շահութակով եւ եկամտարկով դրանից դուրս խրախ հարկվում է։ Բայց չբերեք մի հատ այս համավարակի պայմաններով մի հատ օրենքի նախագիծ դնենք, ասենք, եղբայր, այդ օգնության չափը գոնե բերեք, թողենք 1% կամ 2% դառնա, որ օգնությունները տան այն մարդիկ, ովքեր չեն տեղավորում այս վիճակում, արագ այդ օրենքը փոխենք։ Հա, այսինքն, չէ, խոշորների համար, բոլորի համար, պետք է գնալ այդ ճանապարով, հիմա գնահատական տալ, ես օրինակ եմ ասում, պետք է գործիքները տանել նրան, որ այն ինստիտուտները, որտեղ մենք չգիտենք սա երբ ա վերջանում, կամ եկեք բացեք, կամ եթե չեք բացում, բերեք, մենք որոշակի թուլացումներ տանք։ Ես վերջացնում եմ խոսքս, շատ բաներ իհարկե պարզա պետք է երկար խոսենք, նորից վերահաստատում եմ, որ կառուցողական տպավորությունը շատ կարևոր է, բայց շատ կարճ ժամանակ հետո տպավորություններից պետք է անցնենք ռեալ գործեր անելու։ Շնորհակալություն։ Ցմիջում։